իմ պատկերացմամբ չի կարող մտնել եւ դառնալ հակամարտության կողմ։ Եւ իմ պատկերացմամբ մեր ամենայն հայոց վեհափառի մոտեցումը շատ ճիշտ է, պետք չէ հայհոյողին հայհոյել, այլ պետք է գործել, որպեսզի հայհոյողը դադարի հայհոյել։ Շատ անգամ ես ինձ համար էլ այդ կարևոր, այդպես ասեմ, մարտավարություն է, կամ իմ բնավորությունն է։ Facebook-յան հարթակներում լինում են այդպեսի բաներ, հիմա կարող է մեր հաղորդման սփռելուց հետո սկսեն մարդիկ հայհոյել եւ այլն։ Ես ոչ մեկին չեմ պատասխանել, ես ոչ մեկին չեմ հայհոյում, որովհետեւ սա հարիր չէ։ Չարությունը հային հարիր չէ։ Այլ պետք է մենք մեր բարությամբ հաղթենք չարին։ Ուրիշ տարբերակ չկա եւ մեր եկեղեցին այդ ճանապարհն է ընտրել եւ նոր չէ։ Ընդհանրապես այդպես է եղել եւ այսօր էլ շարունակվում է։